կան միջոցներ, որոնք կպանջվեն այս ամենի հետևանքում, հաշվարկել եք արդյոք դուք, այսինքն ինչ ֆինանսական ծախսերի հետ է կապված այս անվանափոխությունը, հաշվի առնելով փողոցների, այդ ցուցանակների, շենքերի վրա ցուցանակների փոփոխությունը, անձնագրերում որոշակի փոփոխություններ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ավանեսով, ես ինչպես շեշտեցի, որևէ իրավական ակտում փոփոխություն չի առաջանում, ինչպես նաև բյուջեում փոփոխություն չի առաջանում, գուցե հետո քաղաքապետարանը ընդունման դեպքում, ինչը հուսով եմ, որ կընդունվի, գուցե քաղաքապետարանը ցուցանակներ փոխելու կարիք լինի, և կփորձենք, ես ինքս խոստանում եմ, դիմել եկեղեցուն, եթե նրան կարողանամ որևէ բանով օգնել, եթե չէ, այդ ծախսերը ես ոչ չեմ հաշվարկել, ցուցանակների ծախսերի մասն է բացառապես խոսքը։ Ինչ վերաբերում է անձնագրային կամ կադաստրային կամ նոտարական խնդիրների հետ, ինձ քաղաքապետարանից, տվյալ վարչությունից ասացին, որ ընդունման պարագայում դիմումներ են գնում բոլոր ենթակա մարմիններ, նոտար, կադաստր, անձնագրային և այլն, որտեղ ասվում է, որ այսուհետ այս փողոցը կրում է հետևյալ անունը, այսինքն այդտեղ ևս բնակիչների համար որևէ խնդիր չի առաջանում, իսկ եթե երբեմն առաջանա, քաղաքապետարանը տեղադրում է համապատասխան տեղեկանք։ Շնորհակալություն, Դավիթ Խաչատրյան, իմ քայլի խմբակցություն, համեցեք։ Տիկին Վարդանյան, ինչպես գիտեք, 2015 թվականին հայարաքելական եկեղեցին որոշում ընդունեց Հայոց ցեղասպանության զոհերի 1.5 միլիոն զոհերին սրբադասել, և ընդեղ ունենք մեծեր, ովքեր զոհ են գնացել ցեղասպանությանը, ու իրենց անուններով ունենք փողոցներ, դպրոցներ, և ուզում եմ հասկանամ, արդյոք ուսումնասիրել եք այդ փողոցներն ու մյուս կառույցները, որոնք մեր լիազորության շրջանակում են անվանափոխության տեսանկյունից, և մի քիչ կարող կոպիտ հնչի, բայց ինչ-որ խտրական վերաբերմունք եմ տեսնում մյուս մեծերի հանդեպ, որ մնացածի անունները սուրբ ավելացնելու առաջարկով հանդես չեք եկել, կառաջարկեի այս 3 հարցը հանել և ուսումնասիրել բոլոր մնացած օբյեկտներն ու փողոցները և գույքագրել սրբերին, այսպես ասած, և նոր բերել առաջարկը։ Կարող եմ մի քանի անուններ ասել, Սիամանթո, Դանիել Վարուժան, Ռուբեն Սևակ, Գրիգոր Զոհրաբ և այլն։ Եվ երկրորդ հարցս, այս ամենի հետևանքով ինչ տնտեսական, սոցիալական, հոգեբանական, ինչպիսի էֆեկտներ եք տեսնում, արդյունքում, որ կստանա մեր քաղաքը, և ինչպես է գնահատում, արդյոք այս պրոցեսները, որ գեներացվել են սրա հետևանքով, ծածկում են այդ էֆեկտը, այսինքն այդ էֆեկտը արժի գնալու այդ փոփոխությունների նկատմամբ։ Մերսի։ Տիկին Վարդանյան, քանի որ 1 հարցի իրավունք ուներ, մեր կոլեգան, կարող եք 1 հարցի պատասխանել։ Եթե 1-ը խնդրեմ առաջին հարցին։ Չէ, 2-ն եք պատասխանեմ, պարոն Խաչատրյան, ուրեմն երկրորդ հարցի հետ կապված ասեմ, որ նախ ասեմ, որ ես նախագծերը որևէ պարագայում հետ չեմ կանչելու, նրանք մտել են օրակարգ, և եթե ես հետ կանչելու լինեի, 1 ամիս 20 օր շուրջ ժամանակ ունեի հետ կանչելու, նախագծերը հետ չեն կանչվելու։ Առաջին հարցի հետ կապված ասեմ, որ այստեղ այնպես չի, որ խտրական մոտեցում կա, բայց սրանք այն պատմական կերպարներն են, որ առաջնային էին ինձ համար, և պատրաստ եմ հաջորդիվ քննարկել մնացած ձեր կողմից նշված, և ելի ունենք բազմաթիվ կերպարներ պատմական, որոնք սրբադասվել են, պատրաստ եմ քննարկել, և հաջորդիվ կամ իմ քայլը խմբակցությունը առաջարկի, կամ լույս խմբակցությունը առաջարկի, ասին թե ֆինանսական
հաշվարկներն արել ենք, թե չէ, Երևանի քաղաքապետը տարին առնվազն մեկ անգամ փոխում է ցուցատախտակները փողոցների եւ ցանկացած փողոց փոխելուց նաեւ թարմացնում է դա եւ դա ֆինանսական ծախս չի բյուջեի վրա, դա պարտավորացություն է, որը անում է քաղաքապետարանը տարին առնվազն մեկ անգամ եւ այդ բառն ավելացնելը ոչ մի ծախս չի իր մեջ պարունակում, իսկ պարոն Խաչատրյանի ասացին նաև անդրադառնում, թե ինչ տնտեսական հոգեբանական ինչ հատալում է այս նախագծերը, պարոն Խաչատրյան, բայց ինչի՞ չէիք խոսում, երբ Եվրոպայի հրապարակն էինք անվանափոխում, երբ Մենկին էինք անվանափոխում, կամ առաջին երկու հարցի ժամանակ, երբ ցուցատախտակներ էինք անում, այդ ժամանակ հոգեբանական եւ տնտեսական երևի ոչինչ չկար, ավելացնում էին, հա, դրանք հոգեբանական ու տնտեսական որևէ խնդիրներ։ Եկին Խաչատրյան, ես խմբակցությունն ա բերել, պարտադիր պետքա ինչ-որ ցենց։ Ինձ թվաց վերջացրել եք, կներեք։ Լեմկինի փողոցը եւ Եվրոպայի հրապարակը Իմքայելե Դաշինքի կողմից առաջարկված նախագծեր չեն, դրանք եկել են արտաքին գործերի նախարարության կողմից որպես առաջարկներ, այնպես որ եկեք չշփոթենք դրանք։ Իսկ ինչ վերաբերում է այն մասով, որ ուրիշ բան չունենք անելու, ես համաձայն եմ ձեր հետ ու մեր քաղաքացիներին վստահեցնում եմ, որ ավականու անդամը, եթե ուզենա ինչ-որ գործով զբաղվի, հաստատ կզբաղվի ու փողոցի անվանափոխության նախագիծ ներկայացնելը բնավ չի խանգարում։ Շնորհակալ եմ։ Ավականու անդամի համար իր սեփական միայն նախընտրությունները ճիշտ չի ամբողջ քաղաքին պարտադրել եւ այո, անհրաժեշտ էին լայն հանրային քննարկումներ, այդ թվում նաեւ պատմաբանների, եկեղեցու եւ բոլոր հետաքրքրված անձանց հետ։ Ձեր մտածումը։ Շնորհակալություն, Տիկին Աբրարյան, հաշվի առնելով հանձնաժողովի նիստին հնչեցրած ձեր կարծիքը, որ դուք դեմ եք օրինակ Մեսրոպ Մաշտոցին, որովհետև ձեր երեխաները կարող է 15 տարի հետո մեծանան եւ պարզեն, որ Մեսրոպ Մաշտոցը սուրբ չէ, դա ձեր տեսակետն է, ճիշտ է։ Եթե խոսում ենք տեսակետներից, իմ հիմնավորումներից ընդհանրապես մեկը դա է, որ 100 տարի առաջ ոչ թե իմ երեխաների մասին խոսքը, 100 տարի հետո տարբեր ձևով կարող է փոփոխություններ տեղի ունենալ եւ մենք պետք է ամենայն պատասխանատվությամբ վերաբերվենք այս հարցին։ Իսկ ձեր կարծիքով, իդեպ նույն հանձնաժողովի ժամանակ բոլոր այն երևանցիները, որոնք դեմ են, աղանդավոր են կամ չեն հավատացյալ չեն, ձեր կարծիքն է, որ եթե գնալ համաձայն չեք, դուք խեղաթուրում եք, ես չեմ ասել բոլոր երևանցիները միայն դեմ են, միայն մենք չենք եղել, բազմաթիվ վտանգներ կան, մենք ովքեր են դեմ են արտահայտվել, այո, բազմաթիվ խոսության չվերացնենք, ես տահեցնում եմ ձեզ, դա այդպես չէ, այս քննարկումը մենք արդեն դեժավյու է ինձ մոտ, 2 տարի ունենում ենք, մենք այն ժամանակ հարաբերականներին բացատրում ենք, որ ընկերներ, ավականու պարտավորություններից մեկը օրենքով սահմանված, դա նաև փողոցների անվանակոչությունն է, եթե ինչ-որ մեկը սելեկտիվ է մոտենում իր պարտավորություններին, դա իր իրավունքն է։ Մենք մեր պարտավորություններին մոտենում ենք ամբողջապես, որոնք ժողովրդից են բխել, կենսագրությունից քաղաքի, մենք դրանք շատ արհամարում ենք եւ հաճախ արհեստական անուրեր ենք տալիս, որոնք չեն էլ օգտագործում, նույն Լեմկինը ես կարծում եմ երբեք ոչ ոք չի էլ հիշելու, եւ մի բան էլ ասեմ, կարող է վատ ընդունվի, բայց բոլորը ասում են Բանգլադեշ, հա, ոչ ոք չի ասում հարավարևմտյան թաղ, ես գնում եմ հարավարևմտյան թաղամաս, որևէ մեկը երբևիցե դա չի օգտագործել, եւ տեղ ես կարծում եմ մենք լուրջ մտածելու տեղ ունենք եւ պետք է քննարկենք փիլիսոփայական նոր մոտեցում, հասկանանք ոնց ենք ապագայում անվանակոչելու մեր փողոցները, շնորհակալություն։ Օրենացին ինքը եղել է վարդապետ, արդեն իսկ եղել է հոգևոր դասի ներկայացուցիչ, խորեն ներերություն Մաշտոցը, Մեսրոպ Մաշտոցը վարդապետ, խորենացին եպիսկոպոս, լուսավորիչ ինքը հենց քրիստոնեության տարածողն է եղել եւ եպիսկոպոսապետ է եղել, եթե չգիտեք, նա գնացեք հայոց պատմություն կարդացեք եւ 1.5 միլիոն հայոց ցեղասպանության զոհերին մի խառնեք այս դեպքի հետ, սա բոլորովին այլ բան է, խնդիրը սուրբ լինելու հետ է, ի՞նչն է ձեզ տանջում, եթե այդ փողոցը լինում է Սուրբ Մովսես Խորենացի օրինակ։ Ես քանի որ բոլորի անունից եւ բոլոր ֆրակցիաների եւ Իմքայելի խմբակցությունը եւ ԲԿ խմբակցությունը եւ Լույս խմբակցությունը, եթե ինչ որ մի նախագիծ է բերվում արդեն ավականու նիստ, բոլորը եւ պարտավոր են շատ հարգանքով վերաբերվել այս նախագծին եւ այդպես էլ վերաբերվում են։
Ես դա հստակ կարող եմ ասել։ Այլապես իմաստ չունի մեր աշխատանքները և ընդհանրապես քննարկումները։